մայրիկի մանուս, բարի ու քնքուշ, երկերն համար, որ կան քեզ համար։ Քիչ են թվում կարծես թե ինձ, ու իմ փոքրիկ հոգու խորքից, մի երկանկեղծ այսօր ծնված, հնչել է ուզում հայացքում արևն է ապրում։ Քոշը պիտի շողով աշչինչ, երբ դու ամուր գրկում ես ինձ, ես հավատում եմ, որ կյանքում չի բաժանի մեզ ոչինչ։ Ամեր ամեր ու
Իմ սրտի միակ ամենաթանկ մեծ կանցն է նաև ոսկե շողուհուր, դա իմ սուրբ մայրն է, իմ լավ ծնողը, լույս գրվանքով ինձ միշտ ծնողը։ Իր տակով կրկում ամոր ինձ պահողը, կաթողի սիրով ինձ պայպայողը։ Մայրն աշխարհում միակ աստվածն է, որ նորացող չունի։ Աստու գլու գործոցը մոր սիրտն է, մոր սիրտը չի ծերան։ Մոր սիրտը անդունդ է, որ խորքում միշտ է ներում կգտնվի։ Ամենալավ կինը մայրն է, մոր սիրտը մարդկության սիրտն է, տիեզերքի սիրտը։ Մայրությունը հավերժ կոչում են։ Աստված չէր կարող լինել ամենտեղ, դրա համար է ստեղծեց մորը։ Աստված չէր կարող լինել ամենտեղ, տեղակալ ծնեց մորը հանճարեղ, ահա թե ինչու էր վերք է տեսնում, Աստծոց առաջ մայրն է մեզ հասնում։ Ավելագեղեցիկ բանն աշխարհում մոր աչքերն են, թեկուզ միայն մայր ունենալու համար արժե աշխարհ կար։ Սիրելի մայր, այս աշխարհ եկանք ձեր գեղեցիկ աչքերը տեսնելու և մեր երախտիքի խոսքը ձեզ ուղղելու համար։ Ով չի պաշտում իր մոր նանգին, սարուցոր չի պաշտի, ով էլ պաշտեք ասեմ կրկին, ինձնից խորը չի պաշտի։ Մայրը վեր է հայրենիքին, թե հայրենիք դուք հետ տե, ով չի պաշտում իր մայր ազգին, նա իր մորը չի պաշտի։ Me.
ես, միր քարևի, մայրական է անում, ձիր քարևի։ Քարևի վանք է, սակայն այս բառը մի ադամանդ է։ Մայրը շատ թանկ է, մայրը անգին է, մայրը միակն է, մայրը մեզ գանձ է։ Իմ մայրն ունի սիրտ արյասնի, որ բավախում է իր որդու համար։ Երջանկությունը թող երկին քաշվի, իմ քաղցր մայրի, որ լավն ես այդքան։ Աշխարհում ինչքան բուրող վարդեր կան, միշտ ծաղկավարվեն, քո ոտքերի տակ կանաչազարդեն, օրերը չի տակ։ Երբ նայում եմ քո աչքերին, ողջ աշխարհն է ինձ ժպտում, երբ քո դեմքի ժպիտը կա, արևն է ինձ ողջունում։ Երբ մայրս կա աշխարհում, օրերն ուրախ են անցնում, երբ մորը շունչն եմ զգում, շատ բարդ եմ ինձ զգում։ Եկեք այսօր ու նայեք, միշտ այնպես անենք, որ ոչ մի վիշտ մոտ չկա մեր մայրիկներին։ Ախ մայր իմ սիրելի, ինչ անուշ ես, ինչ բարի։ Երբ նայում եմ քո աչքերին, ողջ աշխարհն է ինձ ժպտում, ցանկանում եմ անվեր ժպտաս, մեր տան հրաշք միշտ շողաս։
բոլոր քույրիկներ։ Եկեք այսօր ունենք այնպես անենք, որ ոչ մի վիշտ։ Մոտ չգա մեր մայրիկների։ Մոտ չգա մեր տատիկների։ Մոտ չգա մեր քույրիկների։ Մեզ մոտ չգա ոչ մի փորձանք։ Ապրանք խաղաղ երկնքի տակ։ Քաղաքներ մտի շատ մայրերի տես, երբեք չես գտնի իմ մայրիկի պես։ Դա է պատճառը, մայրիկ իմանուշ, որ փորձեցի քեզ նվիրել ակրոստիկոս։ Լույսն ու լույսը միշտ պահած ու քո սերը փարոզ դարձրած, սեր ու կյանք ես դու ճարակում, իրականը դու անտեսում, նույն հեքիաթս կրկին հյուսում, երջանկություն մեր սպարքևում։ Այնպես եմ ուզում ռոպեներ չանել, մայրիկ սիրելի, երջանիկ եմ ես, նորից ու նորից, ուզում եմ փարվել հարազատ իմ մայր, իմ անգին իմ թանկ։ Իրով ու ջերմ ու անգին, իրովի ես ապրեսնում ու քնքշանքով ջերմ ու անգին զարդարում ես ամենում։ Անու սերը քո սրտի, նալանքով քո անթափանց, նվիրում ես դու այն մեզ, աննման ես, մայր իմ պես։ Լույսի պես պայծառ ես դու, իմ հրաշք մայրիկ, լույսի պես շողում ես դու, իմ գեղեցիկ թուխ աչքերով մայրիկ։ Նուրբունք խոշանուշ մայրիկ իմ թանկագիր երոպեական դու ինձներող անմնացոր դու նվիրվում։ Սիրում եմ քեզ լիանամ, ամբողջ կյանքում հիանամ, թանկ ես դու ինձ համար մայր, ինչքան էլ որ մեծանամ, նույնը կմնաս ինձ համար մայր, եղել ես կաս ու կլինես աննման։ Արևն ես մեր տան, իսկական հրաշք, դու գեղեցկություն, քրքրություն ասպար, Անուշի իմ մայր։ Գուրգուրում ես դու ինձ միշտ, որքան բարի ես ինձ համար, հիատքան չոչոքնաղ, արևի պես ժպտում, ռոպեներով տարի դարձնում։ Լուսավոր իմ մայր, դու իմ պահապան, իմ լույս հրեշտակ, իմ անգին մայրիկ, ապրիր տուն, միշտ եղիր իմ կողքին։ Լայն ու խոհում քո ժպիտով ուրախ պահեր ես նվիրում, սիրով պատում ու գրավում, իմ ողջ կյանքը լուսավորում, նուրբ ու քնքուշ քո բանուկին երախտապարտ եմ ամբողջովին։ Կամի էակ սրտիս խոշքում, անչապարի ու քնքուշ, ռոպե անգամ անտարակույս, ինքն է կյանքիս լուսատուն, նայում եմ քեզ և ասում, երկար ապրիր իմ կյանքում։ Հյուսին ես դու, ու արև ես վար, սարի պես կանգուն, ինձ համար պայծար, նախշուն ու վար, եդը մի միծար։ Արևն ես դու եմ սրտի,
վիրաբուն ես, դու մարիկ, ինձ սիրում ես ու մերում երջանիկ ես դարձնում։ Հրաշք եմ այս, երեզ է լուսել։ Վիրաբունի մեր տան մոգական մի ուշ, իրական հրաշք, նա սրբություն է երկնային պարգև։ Լավագույնից լավագույն որպես հիմա է ամենանուր ռոպեն տարի է թվում, եթե կողքիցը թերու եմ լինում, տուր ինձ թևեր, որ այնպես ճախրեմ անհոգ օրերս երկար վայր։ Մայրն թանկանք է, արև որ լուծ էտ մեջ համա, Ռուսաստանից տուն շուտ վերադարձի, ամբողջ ընտանիքը լինի Երնջանի։ Մարին բարի, երազում եմ, որ միշտ փալես, ռոպե չլինի, որ դու տխրես, մեզնով ես դու միշտ երջանիկ, իմ անուշ ու բարի Մարիկ, նվիրում եմ ուղղվատե եդամական այգիների որ։ Արենպես դու պայցար ռոպե աշխատում, Մարիկ դու իմ գեղեցիկ, իմ անուշակ իմ ծաղիկ, նազանքով միշտ ապակաս, երկնքի պես պայցար։ Կանանում անվար ու դեմ ռոպեր ու պես ծխում ես, երանում այն պես տանշուտ է, ապես հրոտ ու ապերջ։ Տարիներ անգամ, ինչ էլ որ լինի, սրտիս գաղնիքը միայն քեզ կասեմ, տան ջերմություն, իմ կյանքի միակ մկշություն, նարում եմ ես Քովիչի աչքերին, երազում լինել անվերջ քո կողքին։ Արևի պես պայցավ, ռոպերը պետ ջերմացնում, իմ հոգին ես դու կերտում, նմանվել եմ ուզում քեզ, երջանիկ եմ քեզնով ես։ Հանգին հրեշտակ, ռոպեական դու երջանկությունես ռոպենային դոքնում իմ քալերը ու գործում, նպատակից թե որ հասնեմ, երազանքը կկատարեմ։ Դու ինձ համար սրբություն, իմ քնքուշ մեր թանկագին, ավելի եմ քեզ սիրում, նայում եմ ու հիանում ամենալավն աշխարհում։ Մայրիկ թանկագին, արևի պես փայլում ես, նուրբ ու քնքուշ ինձ ժպտում ես, ամբողջ օրս ջերմացնում ես։
Thank you.
նոր ձեռքերը։ Ինչ է ասես, որ չեն արել այս ձեռքերը։ Մնացեք, Սակվելիս ո՞նց են բարել այս ձեռքերը, ինչնազանքով, երազանքով։ Ինչ են ասես, որ չեն արել այս ձեռքերը։ Լույսը մինչև լույս չեն նայել այդ ձեռքերը։ Առաջնեքն է երբ որ ծնվել, նրա արդար կաթով ծնվել։ Բա չի կար։ Ինչ են ասել, որ չեն նարել այդ ձեռքերը։ Նանց կրել, լոգս են տարել այդ ձեռքերը։ Սով լրությամբ համբերությամբ։ Ինչ է ասել, որ չեն այլ այդ ձեռքերը։ Միչեր տատիկը ձեռքը դարը այս ձեռքը։ Այս ձեռքերը ուր հատաց։ Այս հորան է դորուր գտած։ Քար են շրջել, սար են շարժել այն ձեռքերը։ Ինչ էր չարժեն այդ ձեռքերը։ Նուր ձեռքերը։ Եկեք այսօր մենք համ փուրենք ողջիաբար։ Այս աշխարում չհաս, ահաս։ Մեզ մի երբեք չկշտացան։ Ոշի, բաս կանը։ Անվերջ դատով։ Անվերջ բանող այս ձեռքերը։ Թող ոշճակած ու ոշճացած։ Բայց մեզ համար մետաքսի պես խաս ձեռքերը։ Major.
թաղում, մայրս մի ուրիշ սրտի արեկան և անց ու դարձին մեծ սիրտն է դողում, թե ընկած ոչ մի ձիլ չնկնի ոտքի տակ։ Մայրին, մի ձիլ տուր քո բարի սրտից, աշխարի դավը ծաղը պատվաստեմ, թող մերնի չարը, որ բարին ծաղկի, մոր պես քաղցրանա, մարդը մարդու դեմ։ Մորս սրտի հետ աշխարն եմ չապել, էլի մեծ էր նա, մեծ էր ու անգին, արև աչքերի լույսն է նա թապել, լույսներ դառնալով, որ թո զորոցքին։ Եվ հիմա քիչ է, թե աչքերս տամ, թե սիրտս հանեմ ու տամ մայրիկիս, աղ մայր երկերից ինչպես կստանամ, մայրս պատկերն է մայր հայրենիքիս։ Հայրենիքը փրկել են ու կփրկեն, ոչ թե արքաներն ու իմաստունները, այն մայրերը, որոնք դաստիարակել են հայ ազգի արյուսներ։ Հայոց աշխարհի սուրբ մայրեր, ով հայոց thank you.
Սիրելի ծնողներ, սիրելի ուսուցչուհիներ, մեր միջոցառումը ավարտվեց։ Այս միջոցառման նպատակը իմ երեխաների սերը ձեր նկատմամբ արտահայտելն է։ Ես առավելապես ոչ թե ձեզ համար էի աշխատել, այլ իրենց հոգու համար։ Ես ուզում եմ, որ բոլոր հայոց մայրերը խաղաղ երկնքի տակ իրենց երեխաներին հասնեն իրենց նպատակին։ Իսկ իմ երեխաներին ուզում եմ ասել, որ այդ տողերը, որ դուք արտասանեցիք, դա ամբողջ կյանքում դուք հիշեք։ Նայեք, մայրիկին հանմատեց ադամանդի հետ, ամենաթանկը, բայց ինչքան է թանկ, վերջապես ունի արժեք, բայց հետո բանաստեղծը լրացնում է, մայրը անգին է, ուրեմն մայրը երբեք ու երբեք գին չունի, սա հիշում եք ամբողջ կյանքում, ապրեք, ես զգացի, որ ձեզնից շատ-շատերը նույնիսկ այնքան շատ էին սիրում իրենց մայրիկին, որ այդ զգացմունքները չկարողացան իրենց սրտում պահել ու նույնիսկ ինձ հուզեցին։ Շատ ապրեք, երեխաներ։ Ինչքան շատ սիրեք մայրիկներ, այնքան դուք հարուստ կլինեք։ Շնորհակալություն ձեզ։ Պես որ ընկերին ես ենք, շատ ուզված ենք, ես ես բոլոր ծնողները ուզված են, ինձ թվում է շատ շնորհակալություն եմ, այսպիսի միջոցառում ես պարգևելու համար, շնորհակալություն։ Սիրելի ուսուցիչներ, ծնողներ, այսօր իսկապես շատ հուզիչ էր, այս գեղեցիկ գարնանորը շատ հաճելի էր դիտել այս միջոցառումը, ես ուզում եմ ասել, մենք միջոցառում որտեղ տեսանք, թե ինչքան շատ բան են սովորել մեր երեխաները, ինչքան գեղեցիկ արտասանեցին, երգեցին, պարեցին, ինչպես հմուտ կարողացան արտահայտել իրենց զգացմունքները, իրենց մտքերը։ Մարտի 8-ը միջազգային տոն է և հոգտվելով արդից ուզում եմ շնորհավորել բոլոր կանանց և աղջիկներին, ցանկանալ երջանկություն, առողջություն, թող շոպիտը չպակասի ձեր դեմքերից, իսկ եթե արդյունք, ապա միայն երջանկության։ Շնորհակալություն ընկեր Մինասյան, այսպեսի գեղեցիկ բովանդակալից և ուսիչ միջոցառման համար, իսկ փոքրիկներին, սիրեք ձեր մայրերին, նրանք իսկապես կյանքում միակն են, շնորհակալություն։ Ապրեք երեխաներ, շատ ապրեք, այնքան ամեն ինչ, դուք արդեն ամեն ինչ ասեցիք, եթե այս ամեն ինչը իրականություն դարձնեք, ուրեմը դուք կլինեք ամենաերջանիկ երեխաները, քանի որ գովաբանելով նաև այդ ամենը կհաղորդեք ձեր ծնողներին, ծնողներ հպարտացեք, որ քանի որ այսպիսի սերունդ ունենք, այսքան լավ երեխաներ ունենք, ես ուզում եմ, որ ձեզ միշտ ուրախության արցունքներ պարգևեն, միայն այսպիսի պահերի դուք լաց լինեք, այսինքն իրենք կարողանան հուզել իրենց բարերով, իսկ դուք երեխաներ իմացեք, որ այս մայրիկներն են, որոնք ծնում են մեր զինվորներին,
ծնել են ձեզ, որոնք հիմա ծառայում են, և ձեր մայրիկները հանգիստ քնում են միմիայն այդ իրենց ծնած զավակների շնորհիվ։ Թող ապրեն մեր մայրիկները և շատ-շատ երեխաներ ունենան։ Ես ուղղակի ձեզ խնդրում եմ, հետո փոշմանելու եք, ինչքան կարող եք, այսքան լավ երեխաներ ունեցեք, որովհետև նրանք են մեր սերունդը, նրանք են մեր ապագան։ Ես ուզում եմ, որ նրանց ճանապարհը միշտ կանաչ լինի և երկինքն ու երկիրը միշտ խաղաղ լինի, որ դուք հանգիստ լինեք։ Ապրեք։